բոլոր ամեն ինչ, ինչը որ վերաբերելի է լինելու Ադրբեջանի համար, վերաբերելի է լինելու նաև Հայաստանի համար։ Ես ուզում եմ ասել, որ այսօր այդ անխոչընդոտ բառը շատերի մոտ տարբեր նաև բաներ է առաջացնում, ուրեմն զգացողություններ և շատ մանիպուլացվում է։ Մենք այսօր տարբեր երկրների հետ ունենք անխոչընդոտ հաղորդակցության վերաբերյալ նաև փաստաթղթեր։ Անխոչընդոտը չի նշանակում որևէ օրենսդրական կարգավորումից դուրս։ Անխոչընդոտ նշանակում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, իրավազորության, օրենսդրության, տարածքային ամբողջականության սահմաններում, բայց անխոչընդոտ այն տրամաբանությամբ, որ տրամաբանությամբ, որ մենք այսօր նաև այլ երկրների հետ ունենք անխոչընդոտ հաղորդակցություն։ Իսկ ինչ վերաբերում է փոխադարձ առավելություններին, նորից եմ ասում, այն ինչ որ վերաբերելի կլինի մեզ Ադրբեջանի համար Հայաստանի տարածքով անցնելու դեպքում, նույնը վերաբերելի կլինի մեզ համար Ադրբեջանի տարածքով մեր անցման դեպքում, երկկողմ տարանցիկ Հայաստան Հայաստան, Ադրբեջան Ադրբեջան տրամաբանության մեջ։ Այսինքն ամբողջությամբ իդենտիկ է լինելու փոխադարձ առավելությունը, ամբողջությամբ։ Չի լինելու այնպիսի մի բան, որը որ վերաբերելի կլինի մեզ եւ վերաբերելի չի լինի Ադրբեջանին, կամ վերաբերելի կլինի Ադրբեջանին, որը վերաբերելի չի լինի մեզ։ 100% հայելային լինելու այս ամբողջը։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։